շատ բարդ է որոշել։ Իհարկե ոչ։ Ձեզ ոնց դիմեմ։ Արթուր է անունս, Ադամյան Արթուր, բլոգեր եմ։ Կապ ունեք Մարզուն Գրիգորյանի նախագահ շտաբի հետ։ Խնդրի հետևից եմ եկել։ Ինչ հետևից։ Ճնշումների համար եմ եկել նույնպես։ Իսկ ինչ եք մտածում այս ճնշումների մասին։ Բռնաճնշումներ, մեկ բառում ասեմ։ Սա ուրիշ։ Ինչի որոշեցին, ինչ որ Որտեւ Սարիկի, նպաստակեր Սարիկի ռեյտինգները զարոյական է դարձել եւ իրանք Սարիկին պետք է անցնեն։ Անգամ Սարիկը լեննականցի գյումրեցի լինելով Երևանից մարդ է բերում գյումրեցոց վրա, որպեսզի փորձեն վախեցնել կամ չգիտեմ խռխռալ, մինչեւ Սարիկն անցնի, բայց Սարիկը չունի, Սարիկի ռեյտինգն այսօր 10%-ից ցածր է։ Ո՞ւմ ա բերել Երևանից։ Ինչ էր անունը, Վահագն Ալեքսան, ամբողջ շտաբը լցված է։ Դուք չեք նկատի, որ մեր Հայաստանի Հանրապետության Վահագն Ալեքսանյանին բերել է Մարտուն Գրիգորյանի լիստերի վրա։ Ընդհանրապես երեկ Վահագն Ալեքսանյանը կայնած բոլորին վիրավորեց, բոլոր ընդդիմադիրներին վիրավորեց, անվանելով, որ մեկը Քոչարյանն է բերելու, մեկը Սերժին է բերելու, ես չեմ հասկանում, պրոստ իրանք եկան անվստահ են իրանց վրա, որ քաղաքապետը կարող է հետ բերել Քոչարյանին կամ Սերժին։ Աբսուրդ է, էլի։ Շնորհակալություն։ Չկան լրատվական միջոցներ։